Մայիսի 24-ին Շտաբոկնության խումբը՝ թիվ 1 համասարանական հիվանդանոցեր տեղափոխել Նորք Մարաշի 6-րդ փողոցի բնակիչներից մեկին։ Ժամը 17:45-ին Բուժհաստատությունից ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում էր ստացվել, որ 61-րդ թղամարդու մոտ աղտորոշվել էին գրցքավանդակի եւ ворովայինի շրջանի հrazenային վնասվածքներ։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խմբերն ու փորձաքրիագետները մանրակրկիտ զննել են՝ տարածքը հայտնաբերելով առնանման հետքեր, ապակու կտորներ խնչակ եւ այլն։ Մարաշի ք համագործակցելով ոստիկանության այլ ստորաբաժանումների ցարայողների հետ օպերատիվորեն բարձրել էին կատարվածի մի շարք հանգամանքներ նախնական տվյալներով ժամը 17-ի սահմաններում նորք-մարաշի նոր 6-րդ փողոցի տներից մեկի Բաքու ցած վիճաբանության ժամանակ 61-ամյա տղամարդու ուղղությամբ հրազենով կրակել էր նրա եղբոր 36-ամյա ворթին տղամարդուն հայտնաբերելու միջոցառումներին զուգահեռ իրականացված նաև բացատրական աշխատանք ինչի շնորհիվ մայիսի 26-ին ժամը 16-ին 36-ամյա տղամարդը ներգացավ ոստիկ баժին, ապա ներկայացված տարածքային քնչական баժին ու ձերփակալվեց։ Նրան մեղադրանքի առաջադրվել խախանման միջոցը կալանք։ Նշանակվել են մի շարք փորձակնություններ, ձերնարկում են միջոցառումներ հանցագործության գործի դրազենը հայտնաբերելու ուղությամբ։ Սպանության ծորձի հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է ծանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով